Հունվարի 2-ից գործելու է նոր տեխնիկական կանոնակարգ կոսմետիկ միջոցների համար, և քանի որ կառավարությունից հանձնարարական են, որպեսզի տեսչական մարմինը չդիտվի որպես ստուգող, տուգանք նշանակող կազմակերպություն, մենք որոշել ենք բոլոր ոլորտներին առանցին հրավիրել հանդիպման և տեղեկացնել, թե ինչ տեխնիկական կանոնակարգ է գործում, որպեսզի մինչև հունվարի 2-ը ձեր մոտ առկա բոլոր թերությունները և բոլոր օրենքի պահանջները ձեր մոտ լինեն պատշաճ վիճակի ու ձեր մոտ ստուգում իրականացնելիս մենք խախտումներ չհայտնաբերենք, այլ տեսնենք, որ օրենքի տարին համապատասխան գործում է տվյալ տեխնիկական կանոնակարգը։ Մինչև այսօր մենք ունենք բավականին շատ բողոքներ, ունենք բավականին շատ բարձրացման են հարցը, որ կոսմետիկական միջոցները շատ դեպքում չեն համապատասխանում ներկայացված որակին, ու կոսմետիկական միջոցներ գնելուց լինում են թե ալերգիկ ինչ-որ ռեակցիաներ, թե առողջական խնդիրներ, այսինքն մաշկի հետ առնչվելուց ինչ-որ խնդիրներ էր առաջանում, ու այդ ամեն ինչը չուներ տեխնիկական կանոնակարգ։ Հունվարի 2-ից մշակված նոր տեխնիկական կանոնակարգն է գործելու, որը կարգավորում է ամբողջովին, սկսած հայերեն լեզվի մակնշումից, ավարտած թե ինչ բաղադրությունով է, որ երկիրն է արտադրել, նախատեսված է երեխաների համար, թե նախատեսված չի տվյալ կոսմետիկական միջոցը, ինչ նյութերից է պատրաստած, ում խոր չի տրվում տվյալ կոսմետիկական նյութից օգտվել, բավականին խիստ չափանիշներ է դրված, տեսչական մարմնի տեսուչները այցելելու են համապատասխան վաճառքի վայրեր, իրականացնելու են ստուգում, ստուգման արդյունքում, եթե հայտնաբերենք այնպիսի կոսմետիկ միջոցներ, որոնք չեն համապատասխանում տվյալ տեխնիկական կանոնակարգին, մեր կողմից կնշանակվի վարչական տուգանք և կարգելվի վաճառքը։ Քանի որ վերջի շրջանում ավելի շատ բողոքներ է եղել մանկական կոսմետիկայի վերաբերյալ, ինքը մեր համար դարձել է բավականին լուրջ ռիսկային ոլորտ, վերջի շրջանում ստացել ենք մոտ 110 բողոք կապված կոսմետիկայի հետ, ես ասում եմ 16 թվականի մոտ 8 ամսվա ընթացքում, բայց քանի որ տեխնիկական կանոնակարգը գործել է հունվարի 2-ից, մենք խնդրում ենք բոլոր ոլորտի ներկայացուցիչներին իրենց մոտ բերել պատշաճ վիճակի, ուրեմն որտեղից է ներմուծվել ապրանքը բարձրացակապես կարևոր չի, եթե ապրանքը վաճառվում է Հայաստանի Հանրապետությունում, ուրեմն պետք է համապատասխանի այս տեխնիկական կանոնակարգին, որ երկրում է արտադրվել, ում կողմից է ներմուծվել, այդ ամենը մակնշման վրա պետք է երևա, բայց եթե վաճառքը իրականացվում Հայաստանի Հանրապետությունում, ուրեմն տվյալ ապրանքը պետք է համապատասխանի սույն տեխնիկական կանոնակարգին։ Եթե ցենց վերցնենք, քերթել է ընդդեպն, երբ որ տնտեսվարողին է առողջական վնաս պատճառում, մեր կողմից ընդհանրապես կասեցվելու է տվյալ ապրանքի վաճառքը միջև խախտման վերացումը և նշանակվելու է վարչական տուգանք ըստ նախատեսվածի նվազագույն աշխատավարձի 300 հրապատիկի չափով։ Մենք միացման պայմանագրով հատուկ էս 2 տարին վերցրել ենք, որ մեր ներմուծողներն ու արտադրողները այս պայմաններին տեղյակ լինեն։ Ուստի գիտեք, որ հիմա նոր չի բարձրացել այս հարցը, պետք է այս տեխնիկական կանոնակարգի հետ ծանոթ լինեին և իմանային, որ հունվարի 2-ից արդեն այս նոր պայմաններն են գործելու։ Այս տեխնիկական կանոնակարգը նախատեսում է 2 համապատասխանության գնահատման ձև, մեկը հայտարարագրում և մեկը գրանցում։ Հայտարարագրում ու մենք ո՞նք հայտարարագրում, մենք մաքսապաս հայտարարագրում։ Չէ, մաքսային հայտարարագրում չէ, համապատասխանության հայտարարագիր։ Դուք, ես ասեցի, ԵՏՄ ռեզիդենտը, դա արտադրող, լիազոր ներկայացուցիչ, ներմուծող, ինքը համապատասխանության հայտարարագիրը լրացնում, նախապես ունենալով դրա ապացույցները։ Հայտարարագիրը դա այն փաստաթուղթն է, որ այդ 3-ից 1-ը, վերցնելով պատասխանատվությունը իր վրա, հայտարարում է, որ իր արտադրանքը անվտանգ է, բայց այն արտադրանքի նկատմամբ, որը այս տեխնիկական կանոնակարգի օբյեկտ է, որը որ, այդ 13 ասեցի անվանումա, որը գրանցումա պահանջում, այլ ոչ թե հայտարարագիր,
այլ գրանցում, գրանցում որպես համապատասխանության գնահատման ձև, ռուսերեն կոչվում է ռեգիստրացիա, դա անում է համապատասխան մարմինները, ոչ թե Հայաստանի Հանրապետությունում անելու են, ուրեմն, նու նախագծով եմ ասում, չեմ կարող մինչև կառավարությունը չընդունի, դա չի դառնա, անելու են համապատասխանության գնահատման մարմինները, ռեստրում ներառելու է տեսչությունը ոչ պարինային ապրանքի գծով և սննդամթերքի անվտանգության տեսչությունը պարինային արտադրանքի նկատմամբ։ Դա այն գրանցումը չի, որ դուք պատկերացնում եք, դա համապատասխան, ուղղակի անունն է տենց, ոնց որ սերտիֆիկացիա, դեկլարացիա, այդպես էլ ռեգիստրացիա, բայց դա գնահատման ձև է։ Ես կարդամ գրանցման ենթակա ապրանքների ցանկը, ես ասեցի, չէ, երկու գնահատման ձև, մեկը հայտարարագրում, մեկը գրանցում, այ հիմա ես այդ արտադրանքը կկարդամ, եթե այդ արտադրանքը, այդ ձեր կողմից ներմուծված արտադրանքը, հիմա կարդամ տեսեք, որն է գրանցման ենթակա։ Պարֆյումերնը կոսմետիչեսկա պրոդուկցիա, մի րոպե լսեք, լսեք, դրա համար հայտ եք տալիս այն մարմինը, այսօր կառավարությունը պետք է իրա բանանի լիազորի, այսօր մենք այդ որոշումը ուղարկում ենք կառավարություն, մինչև տարվա վերջ կլիազորվի հայտարարագիրը, գրանցումա սերտիֆիկացման մարմնը, որը որ արել են երկար տարիներ, բայց պետական գրանցում ես չեմ կարող, սերտիֆիկացման հետ կապված հայտարարագիրը դուք կարող եք ներկայացնել փաստաթղթերը համապատասխան ներկայացնել եւ անենք սերտիֆիկացման մարմնը գրանցվեք եւ մտնի ռեստր ձեր սերտիֆիկատը իր համար գրանցվի ռեստրում եւ դուք արդեն շուկայում ազատ վաճառեք պետական գրանցման համար, որը որ դուք ի նկատի ունեք, հիմա այդ մարմինը չկա դեռ։ Այստեղ դուք վերել եք այն մարդկանց, ովքեր արդեն իսկ նման արտադրանք են ներմուծում ու համապատասխան գործողությունները անում են ու օր-օրի մեր չեն վախեն այդ խոսքից, գլխացավանքը անիմաստ ավելանում է, բայց խնդրի հիմնական արժեքը կայանում է նրանում, որպեսզի ազգաբնակչությունը լինի անվտանգ, իսկ վտանգը գալիս է նրանից, որ չի հսկվում, ոչ մի ձևի չի հսկվում այն բոլոր գորշ ապրանքները, որը մտնում է շուկա, այն անհամապատասխան ապրանքները, որոնք մեր լեյբլի տակ վաճառում են անհասկանալի եսին ինչ, ու ժողովուրդը առանց հասկանալու գնում է այդ ամեն ինչը, քանի որ էժան է դա, այսինքն ինչ ենք անում, սկսել ենք ինչ-որ մի գործողություն, ինքնանպատակ անում ենք, գնում ենք մի կետի, բայց ամենակարևոր հարցը, սկսենք այնտեղից, որպեսզի այս երկիր, մեր հարազատ երկիրը ներս չմտնի այդ ապրանքը, որը ոչ մի ձևի չի գրանցվում ոչ մի տեղ, որ թույնը վաճառում են ժողովրդին, դա ով պետք է հետևի, ինչի եք օր-օրի մեր գործողությունները շատացնում, նույն դրոշմապիտակները մենք արել ենք այսօր շուկայում առկայա անօրեն ապրանք անիմաստ դրոշմապիտակներով, նույն ապրանքի վրա նայում ես պիտակը կա խանութում, կարդում ես ասենք թե դեմքի խնամքա Մարիանա Բարսեղյան Բարսի Սնգերություն, դեմքի խնամքա, որի վրա նշված է ինչ-որ այլ ֆիրմայի մատիտի դրոշմապիտակ, այդ ոնց է գրելու։ Ես ձեզ օֆիցիալ հայտարարում եմ, տեսչական մարմնի համար բացարձակապես կապ չունի, դուք բրենդային խանութ եք, թե ներեք մոծը ինչ-որ ուրիշ ապրանք, ձեր ասած էժան ապրանքը, առաջի խնդիրը նա է, որ երբ որ սպարողը առնում է ապրանքը էժան միջին գնի, թե թանկ գնի, իր համար դա լինի անվտանգ։ Դուք ներկայացնում եք թանկ բրենդային կազմակերպություն, որը այսօր եկել է բոլորին հավաքված, բոլորին մոտ, ասում է դուք ուշադրություն դարձնեք, վերահսկեք էժան ապրանքը, էժանը վերահսկվում, միջին սեգմենտն է, թե թանկ սեգմենտն է, կապ չունի, երբ որ սպարողը մտնում է խանութ, վճարում է 1000 դրամ, 10000 դրամ կամ 100000 դրամ, ինքը նույն ձև պետք է վստահանի, որ ինքը անվտանգ կոսմետիկա է առել։ Հիմա մենք ձեզ հրավիրել ենք, ասում ենք, որ պետք է աշխատեք բոլորդ, այս մի տեխնիկական կանոնակարգով, կապ չունի ձեր կազմակերպությունը վաճառում է 1000 դրամանոց ապրանք, թե 100000 դրամանոց ապրանք, ինքը պետք է իմ համար անվտանգ լինի ու բոլոր սպառողների համար։